Ես Հարություն Մկրտչյանն եմ, ծնված 1995 թվականին։ Ծնվել եմ Շիրակի մարզի գյուղ Մեղրաշատում, սովորել հենց այս գյուղում, ավարտել 2013 թվականից 15 թիվը ծառայել եմ զինվոր ժամանակ Ստեփանակերտում, Արցախում։ Այնուհետև ծառայությունը վերջացնելուց հետո 20 թվին ես որոշել էի մտնել պայմանագրային որպես ծառայող, ու հենց մտնելուց կարելի ասել մի ամիս հետո պատերազմը սկսվավ։ Այդ աշխատանքը, այն որ կարելի ասել, արժանապատիվ աշխատանք է ես համարում, որ ասենք այդ մի գործով համ կարողանում է ընտանիք ապահել, ընտանիքին ապահովել, համ էլ կպաշտպանում ես ասենք հայրենի կտելի, ու հենց պատերազմը սկսվավ, արդեն դու այդ աշխատանքը կարելի ասել կողքի ես դնում ու ավելի շատ կենտրոնանում այդ երկրորդ գաղափարի վրա, որ պիտի պաշտպանես հայրենիքդ ու այդ հայրենիքը իմ համար ու մեր բոլոր սոված, վիրավոր ու կրված են տղեկի համար հայրենիքը համընդանիք է, չգիտեմ, համաշխատանք է։ Ես ու իմ մանկության ընկերը միաժամանակ պես հենց մտել էինք աշխատանքի ու հենց հոկտեմբերի 18-ն էր, բայց վերջներ էլի արդեն մեր համար, իմ Արմանը զոհվեց, ես էլ վիրավորվեցի։ Ես իմ համար ասեմ ու իմ կողքի կրված տղեկի համար ասեմ, որ իրանք չեն էլ մտածում, որ կարող է իրանք կվիրավորվեն կամ կզողվեն, իրանք դրա մասին ընդհանրապես չեն էլ մտածել, ուղղակի կարելի ասել է ձև է ստացվել։ Այդ օրը հենց սկսվել էր պես ԱՏՍ-ների հարվածով, ճիշտ է, մենք ու ժամի էինք արդեն այդ X վայրում, գյուղում ծառերի տակ, այնքան որ պատասխարվել ենք մի քանի ժամով, մինչև այդ ԱՏՍ-ների շարժը մի քիչ հանգստանար, որ մենք կարողանայինք հասնել մեր նշված վայրը, մինչև վերջի այդ հարվածը, ԱՏՍ-ի մինչև հարվածը իրար կողք ենք նստած եղել այս ու Արմանը, այդ հարվածից հետո ես հիշում եմ արդեն ինձ վիրավոր, ես Արմանից հարցրեցի, ու ասեցին տղաները չկան էլ։ Շտապօգնության մեքենա չէր տեղափոխողը, սնունդ հասցնող մեքենա էր, իրանք ուղղակի լսել էին, որ շտապօգնություն է պետք այդ հատվածում, ու այդ մեքենայով ինձ հասցրեցին Գորիսի հիվանդանոց, ու հիվանդանոցից հետո չեմ հիշում արդեն ինչ է կատարվել, արթնացել եմ Մուրացանի զինվորական հոսպիտալում արդեն ոտքի ամպուտացիայով, ձեռքումս արդեն երկաթներով հավաքած, կոտրված կերպեկորային այրվածներով դեմքի, մեջքի։ Մեր գյուղին հենց այս եգերեցին ավելի շատ է պետք, որտեղ սահմանակից Թուրքիայի հետ պետք է միշտ եգերեցին կանգուն լինի էլի, որտեղ մենք քրիստոնյա ազգ լինելով ապրում ենք մուսուլման հարևանների հետ, ու մեր եգերեցին օրինակ կանդվում էլի այս մեր աշկի դիմաց։ Հայաստանը կարելի ասել հենց սկսվում է մեր գյուղից, որովհետև հենց Հայաստանի սկիզբը մենք ենք, կարելի է ցավ ասել, որ ասում են երկիրը սկսվում է սահմանից, հենց մենք սահմանում ենք, մեր գյուղը հենց
Թուրքիայից ժամանակից ենք օտային ճանապարհով կամ ուղիղ ճանապարհով, եթե նայես, մի 200-ից 300 մետր կարող լինել Թուրքիայի սահմանից հեռու։ Մեր գյուղը, ասենք, շատ փոքր գյուղ է, կարելի ասել մի փոքր ընտանիք է, ու շատ բնիկ հայեր են հիմնականում այստեղ ապրող, ու իրանք արարող ստեղծող մարդիկ են, ու այս ամեն ինչը իրանց համար, չգիտեմ, ոնց ասեմ, ճիշտ է, դա Արմանի կորուստը Սաղիս համար, իրանց համար էլ, գյուղացիների համար էլ մեծ կորուստ էր, մեծ ծավ էր, բայց դել այսօր գյուղացիները տեսնում ենք, որ մեր կողքին էլ են կանգնած Արմանի ծնողների կողքին էլ։ Դժվար է, օրինակ, գյուղում ինչ որ աշխատելը, որովհետև գյուղում մի քիչ կապված է ամեն ինչ հողագործության հետ, անասնապահության հետ, գյուղում մի քիչ իրական չի էլի, որ կարողանաս գյուղում ինչ որ մնալով աշխատես, ճիշտ է, գյուղը մեր իմ ծննդավայրն է, ասենք չեմ էլ մտածում գյուղից ինչ որ մի վայրկյան հեռանալու համար։ Ներկա պահով ես օրինակ հիվանդանոցներում խնդիրներ չեմ ունեցել այսքան ժամանակ, որովհետև այսօր կողքդ կան այնպիսի կառույցներ, այնպիսի մարդիկ, որ քեզ կարողանում է պաշտպանել, քեզ կարողանում է օգնել, բուժել, քեզ ինտեգրել կյանք։ Արդեն 4 տարի է կարելի ասել այցելում եմ զինվորի տուն ժամանակ առ ժամանակ։ Ու ես ամեն անգամ զինվորի տնից հետո ես գում եմ, որ իմ մեջ շատ բան փոխվեց, թե որպես առողջական առումով, թե հոգեբանական առումով։ Վարկյան զգոն լինենք ես մեր սահմանները պաշտպանելու, մեզ բաժին հաստատ ես մի փոքր պետությունը կարողանանք կոնել մի չափով պահել, թե այդ պաշտպանությունը ինձ ձև կլինի, օրինակ թե պատերազմով, թե բանակցություններով, թե ինչ-որ մի հաջողությունների հասնելով, թե սպորտով, թե այդ ամեն ինչը կլինի գիտնականներով, այդ ամեն ինչով մենք կոնե մեր այս ունեցած մի փոքր պետությունը ու մեր այս ազգային արժանապատվությունը պետք է կարողանանք պահել։ Պատերազմից հետո կարելի ասել մեր համար, վիրավոր տղեկի համար, զոհված ընտանիքների համար դեռ պատերազմ էլի, դեռ պատերազմը կարելի ասել չի ավարտվել, մենք մեր բուժումներով, մենք մեր վիրահատություններով, հիվանդանոցներով, վերականգնողական կենտրոններով մենք փորձում ենք հաղթել էլի, կարելի ասել որոշ չափով հաղթել ես պատերազմը, երկրորդ պատերազմը, որը մեզ է տրված նորից։